Թուրքիայի նախագահ Էրդողանի հրամանով ստեղծվում է հատուկ կառույց, որը զբաղվելու է հայոց ցեղասպանության հանդեպ թուրքական ժխտողականության գործով։ Այդ գործով հատուկ կառույցից ստեղծումը լավագույնս վկայում է, թե ինչպիսի մեծ նշանակություն է տալիս դրան Թուրքիայի նախագահ Էրդողանն ու ինչպիսի տագնապով է մոտենում այդ մարտահրավերին։ Դա էլ իր հերթին թերևս պետք է որոշակի ուղեցույց լինի այն մարդկանց համար, հիմնականում հայաստանյան հանրության շրջանակներից, ովքեր հեգնանքով կամ հաճախ անգամ քամահրանքով կամ ծաղրով են վերաբերում հայկական քաղաքականության մեջ հայկական հարցի և պահանջատիրական իրավունքի շեշտադրումների ներգրավմանը։ Անշուշտ Էրդողանը լոկ Հայաստանի պահանջների հանգամանքից չէ, որ տագնապում է։ Նա տագնապում է այն հանգամանքից, որ աշխարում ստեղծվում է միջավայր, աշխարհակաղակական մթնոլորտ, եղանակ, որտեղ հայկական պահանջների համար առաջանում են գեներատիվ պայմաններ։ Այլ կերպ ասած, Էրդողանը մտածում է այն մասին, որ հայկական հարցն ավելի ինտենսիվ են օգտագործելու աշխարհակաղակական հարաբերություններում և Թուրքիային առնչվող հարցերում, և թե տագնապում, որ Հայաստանն էլ իր հերթին ավելի արդյունավետ է օգտագործելու այն հնարավորությունը, որ ստեղծվում է նպաստավոր միջավայրի շնորհիվ։ Աշխարհը թևակոխել է աշխարհակարգային վերափոխման վճռորոշ փուլ, որն ըստ ամենայնի ունենալու է բավականին տևական ընթացք։ Այդպիսի փուլերում համաշխարհային քաղաքականության մեջ առավել պահանջված են դառնում պատմաքաղաքական իրավունքները, որոնց վրա է մեծ հաշվով հենվում ցանկացած աշխարհակարգ, դրանց կամ ոտնահարման կամ այսպես ասած արձանագրման վրա։ Խոշոր հաշվով նախկին աշխարհակարգերը կառուցվելու են, այդ թվում հայկական պատմաքաղաքական իրավունքների ոտնահարման վրա։ Միևնույն ժամանակ նախկին աշխարհակարգի փլուզումը գործնականում սկսվել է հայկական իրավունքների հաստատմամբ արցախյան ուղղությամբ։ Այդ հանգամանքի հերթական տասնամյակի շեմին Անկարան պատկերացնում է, որ հայկական իրավունքները լինելու են նոր աշխարհակարգի, այսպես ասած, տրենդային հիմնասյուներից, իսկ Հայաստանում 2018 թվականին տեղի ունեցած հեղափոխությունը Հայաստանին օժտել է այդ իրավունքներն առավել ինքնիշխան սպասարկելու կարողությամբ, ինչի մի վկայությունն էլ թերևս Ամերիկայի Միացյալ Նահանգների այն նախաձեռնությունն էր, որին միացավ Հայաստանը կրոնական ազատությունների դաշինք։ Դա հարթակ է, որտեղ Երևանը ստանում է հայկական պատմաքաղաքական ժառանգության հարցերը բարձրացնելու մեծ հնարավորություն, այն դեպքում, երբ Թուրքիան ու Ադրբեջանը հենց դրանք են դարձրել և դարձնում թե քաղաքական, թե ընդհուպ ֆիզիկական ժխտողականության թիրախ։ Հատուկ կառույցի ստեղծման Էրդողանի որոշումն ըստ էության մատնում է հայերի իրավունքի ուժի գիտակցումը։ Այդ ուժի ամբողջական գիտակցումն անկասկած հույժ կարևոր է նաև Հայաստանի և հայության համար, դրանից բխող քաղաքականությունը մշակելու և առաջ տանելու համար, առաջին հերթին որպես հայկական պետականության անվտանգության կարևոր երաշխիքներից մեկը։ Նյութի աղբյուր, առաջին AM։ Թուրքիան հայտարարել է, որ Իրանից արձակված կրակոցից թուրք-իրանական սահմանին զոհվել է մեկ թուրք զինվոր։ Նշվում է, որ զինվորները հետախուզական և վերահսկողական գործողություն են իրականացրել սահմանամերձ Լեռնապատ բնակավայրերից մեկում։ Հայտնի կդառնան առաջիկայում այլ մանրամասներ և ինչպես կազդեն դրանք թուրք-իրանյան հարաբերության վրա։ Արդյոք Անկարան գնում է սրացման նաև այդ ուղղությամբ։ Օրերս Անկարա էր ժամանել Իրանի արտգործնախարար Զարիֆը, որն այնտեղից մեկնեց Մոսկվա։ Իրանը քննարկել էր Աստանայի ձևաչափում քննարկում կազմակերպելու հարցը, ձևաչափ, որի ճգնաժամը սկսվել էր իրանցի գեներալ Ղասեմ Սոլեյմանի իսպանությունից հետո։ Բանն այն է, որ ԱՄՆ կատարած գործողությունը Թեհրանին դրել է ռեգիոնալ բացառիկ իրավիճակում, փաստի առաջ դնելով Մոսկվային և Անկարային։ Հատկանշական է, որ հենց դրանից հետո նրանք սկսեցին թեժ պայքար Իդլիբի համար, հետո այն տեղափոխվեց Լիբիա, և հատկանշական է, որ չկայացավ Լիբիայի հարցի առնչությամբ ռուս-թուրքական քննարկումն Անկարայում, ուր մեկնելու էին Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի և պաշտպանության նախարարները։ Նախապես ազդարարված այցը չեղարկվեց, որից հետո էլ Անկարա և Մոսկվա մեկնեց Իրանի արտգործնախարարը։ Ըստ ամենայնի, Թեհրանը միջամտել է ռուս-թուրքական այդ գործընթացին և թելադրել որոշակի պայմաններ, որն առնվազն Անկարայի համար եղել է խնդիր։
Հարցն այստեղ անշուշտ միայն Լիբիան կամ Սիրիան չէ, խաղն այդ իմաստով ունեցել է և ունի առավել լայն նշանակություն։ Եվ այդ տեսանկյունից Իրանը թե Ռուսաստանի և թե Թուրքիայի համար թերևս բավականին անհաճո սուբյեկտ է Բաքու Նախիջևանյան իմաստով։ Ռուսաստանն ու Թուրքիան առերեսվել են աշխարհակարգային նոր միտումներին, որտեղ առանցքային որոշումներն այլևս երևի թե գտնվում են ամերիկա-չինական տիրույթում։ Աշխարհը խոշոր հաշվով նեղ է դարձել Մոսկվայի և Անկարայի համար և դա արձանագրում են նաև մերձ կրեմլյան փորձագետները։ Նեղ է դառնում նաև Կովկասը, որի ռուս-թուրքական բաժանման ավանդական սխեման խափանվել է լրջորեն, առավելապես Հայաստանի շնորհիվ։ Երևանը հրաժարվում է Ռուսաստանի հետ ավանդական վարչահրամայական ենթակայության հարաբերությունից և դնում պետական գործընկերային բնույթի հարց։ Դա ներառում է նաև այն, որ Հայաստանը այլևս թույլ չի տա Թուրքիայի հետ պայմանավորվել իր շահերի և անվտանգային անհրաժեշտությունների հաշվին։ Վրաստանը զբաղված է, մնում է Ադրբեջանը։ Մոսկվան և Անկարան Ամերիկայի Միացյալ Նահանգների վերահսկողությամբ տևական ժամանակ է փորձում են բաժանել Ադրբեջանը, որտեղ կա թերևս երկու առանցքային կետ՝ իշխանություն և Նախիջևան։ Մոսկվան և Անկարան ըստ ամենայնի քննարկում են փոխանակում Բաքվի իշխանության հարցը Մոսկվայի տիրույթում Նախիջևանը Թուրքիային։ Այդ հարցերում Իրանն ունի լուրջ հավակնությունն ու դերակատարումը և ըստ ամենայնի խանգարում է թե Ռուսաստանին, թե Թուրքիային։ Թեհրանն ըստ ամենայնի ակնկալում է կամ պահանջում իր բաժինը կամ Բաքվի իշխանության մասից կամ Նախիջևանից։ Այդ ֆոնին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն Ալիևին առաջարկում է ելք լինել ողջախոհ և բանակցել Հայաստանի և Արցախի հետ առանց նախապայմանի խաղաղության ռեժիմի շուրջ, մոռանալով հայերից որևէ բան ստանալու ակնկալիքն ու մտածողությունը և մտածելով գոնե ունեցածը պահելու մասին։ Նախիջևանի մասին Հայաստանը կխոսի առանձին, բայց ոչ Ալիևի հետ։ Նյութի աղբյուր, լրագիր AM Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության կոնգրես ներկայացված զեկույցում նշվում է, որ Ադրբեջանը չի իրազեկում իր զորավարժությունների մասին, Բաքվին կոչ անելով պատշաճ կերպով հայտնել դրանց մասին և լինել թափանցիկ։ Ադրբեջանի պաշտպանության նախարար նորերս հայտարարել էր, թե հայերն իրենց հովանավոր ԱՄՆ-ի օգնությամբ խորքային հետախուզության սարքավորումներով են հագեցրել առաջնագիծը և իրենց զրկել մարդ սպանելու և շանտաժի հնարավորությունից կամ պարզապես մարդասպանի և շանտաժի քաղաքականությունից։ Միացյալ Նահանգների նկատմամբ Բաքվի դժգոհությունը կրում է պարբերական բնույթ և այն իհարկե ուղղված է Ռուսաստանին և Թուրքիային, Արցախյան հարցում Ադրբեջանի երկու հիմնական գործընկերներին։ Բանն այն է, որ ըստ էության Միացյալ Նահանգներն է թերևս խանգարում նրանց կրկնել այն հակահայկական գործարքները, որոնք պայմանագրերի տեսքով ստորագրվել են մեկ դար առաջ Մոսկվայում և Կարսում, բաժանելով միմյանց միջև հայկական և նաև վրացական տարածքները։ Ադրբեջանն անշուշտ օգտվել է դրանից և ակնկալում է օգտվել հերթական անգամ, եթե իհարկե գործարքը հաջողվի, բայց ամբողջ հարցն այն է, որ ռուս-թուրքական գործարքը խափանված է և մեղմ ասած ոչ առանց ԱՄՆ-ի միջամտության։ Պարզապես այս դեպքում իհարկե խոսքը Հայաստանին օգնելու միջոցով ռուս-թուրքական գործարքը տապալելու մասին չէ, ԱՄՆ-ն ռուս-թուրքական հարաբերությունը սրել է մերձավոր արևելյան ռեգիոնում չեզոքացնելով Ռուսաստանին և Թուրքիային կապող Իրանյան առանցքային օղակը գեներալ Ղասեմ Սոլեյմանիին։ Իրանցի գեներալն իհարկե ոչ թե աշխատում էր Մոսկվայի կամ Անկարայի համար, այլ աշխատում էր նրանց հետ, բայց հենց դրա շնորհիվ էլ Մոսկվան և Անկարան կարողանում էին մանևրել Իրանի միջոցով։ Իհարկե Իրանը դրանով փորձում էր թերևս ապահովել նրանց հնարավորինս անկախությունը նահանգներից, իր շահերից ելնելով, սակայն այդ հանգամանքը միևնույն է ուժեղացնում էր ռուս-թուրքական տանդեմը։ Հատկանշական է, որ Սոլեյմանիի մահից հետո իրավիճակը կտրուկ փոխվել է և Իրանն ու Ռուսաստանը որևէ կերպ չեն կարողանում գալ ռազմավարական գործակցության։ Ավելին, նրանք գտնվում են ռազմական առայժմ իհարկե անուղակի բախումների փուլում։ Այստեղ նահանգների համար նշանակություն է ստանում Հայաստանի ամրությունն ու պաշտպանունակությունը, որպեսզի Երևանը ինքնիշխան լինի ռուսական կողմի հետ հարաբերությունում և տեղի չտա Թուրքիայի հետ հարաբերության տրամաբանությունից բխող ճնշումներին։ Ապրիլյան քառորդյա պատերազմից հետո Վաշինգտոնը նրբորեն աշխատում է այդ ուղղությամբ, ինչն էլ հունից հանում է Բաքվին,
որի համար ոչ միայն Արցախյան հարցում է իրավիճակը դառնում փակուղային կամ խորանում ապրիլյանից հետո եղած փակուղին, այլ ավելի ու ավելի է բարդ դառնում ուղղակի մանևրի հարցը Թուրքիայի և Ռուսաստանի միջև, որը Բաքվի առաջ կանգնում է ամբողջ հասակով։ Նյութի աղբյուր, առաջին AM.